Ոց պրոցենչից խշիր շատկաշի գուլիս խոմերով առու առատու վերվ խետատ առամետ այլ մերասաց խետարու առու վինդարով դավինախոտ, առու առու ոցի պրոցենչից մեկ մարարարիս։ Չես ձալիան բեր պրոբլեմաս պարավստա, կետապավի մշիրով ամխաղսապս ուի մետովիս գանցտա դա, ամույի մետովիս գանցտա, մսատվացունապավոս գամոթարուս ուպվեղա, դա թու էս գադարի թարգուն է բարոգործ Հուսետի օկուպանդի Հատուարի ձիրիթատի ակցենտի մայնց իսե ոցպոցենց զտա ոկուպացի ազեն, դոր մենք ունի սխվա թեմա չու են գազրեպուլի առագոքս, մեր առմի տուվերով իգիվ է Հուսետիս թեմա խոտես գազրեպուլի, ինդոր Սակարթյոլու դղես ինդենանդ ունձեղով դգոմարեով աշի արի, ապշտկոչ է առամարդո պոլիտիկուր է լիտեպս ուլիս խոպանամիտ, ինտելեկտուալուր է լիտեպս, ինտոր մատ էվալ է պատ գայիազրոն կարգովուլի պոլիտիկուրի պրոցեսամիս, Հազգուլիս մով, իկվլև դես ուսեց դա գվագե բինեպ դես ռապոլիտիկուրի պրոցեսը դիա, ռաս նիշնած էվրազի ուլի թեորիա, ռոմելից ախալի ուսուլի իպերիալիզմիս պավարի իդեոլոգի ուրի պորմուլա արիարա, ռարի սարդոտ դա ավս դղեսած կակարտորշի մին դինարը կուլտուրում պրոցեսը ձէ ռամդենի արի չվենչի շեմոսուլի ռուսուլի, չվենց սնոբի երեպաշի, ռուսուլի կուլտուր առատոզը պիտարի։ Իձ տայ մեր ողտիս կոնդա իմիսի Հուսը չիրա պրոցեսը պից միտիս, թունդացան Հուսուլի իմպերիալիզմիս կագեպա, այն Հուսը թիարան եմ խոլոտ չու են իմ տերի կվերան, այսարի իմպերիար, ումեց սխակորնեպսած մզգավսի մեթոդեպիտ շամանեպիս թու ճադոքրեպիս շեկրեպած յանում, ռոմ էլ սայրդութ առապեր կիրջեց բարող ծասացիլուա, կարիկատուրա, մագրամանում, ռողջտաս դեղ սարանայիրը դարգույ խմարեպա, չու են իմաշիրով գավիկոտ ռոգոր մուշաոց դա լապարակով է նամազրով, կար սակարթվելոս այս որետ այմ մողլենեպի շեսատեր, ռում խոար գագիշտի, թխալխունով, անու, լոմիս խախաշի, ոպտ տավուս դա վերխու դեպիտ, ռամարդմայի դեպտուրի պարլամենտաշորիսով Դա վերվ խետավ դետ իմասրով միսիմ թավարի ռեզիդենտուրը աղ արի սորետիս սապատրիարքով։ Հոմիրգաց է ուսմադեպուտատ մաղուրջի է, ռուսեպ սու աղարվիտիտոտ բորջոմի, այն մանեցկի արիցոդարու բորջոմի ռուսուլի կոմպանիա, ռուսուլի կոմպանիս պլովելով աշտի է, այսապամիս է դարայի ձարի են դիտ ապսուր չիլու կոպեպիտ, դա արգով ինպորմացիա, դա վերանայր էկոնոմիկ ուրդա էներգետիկ ուրդա մողգիտ է բոլովազը վերք հելասով, այն չեմ ծիրան, այյ ապը գազիս ոկուպացիի սազուարի, այյ անդիտ բիզնեսը, ձեր ոմսը չելցի այլ մետ առվել, ծխալի հոմելի կարգուլացիտ միվետիտ տեկամոտվի տմականդերով ապոց պրոցենց է լապարակի։ Ակարի բևրատ ուպրոս ախիպատայի հանայիրը չիկվիցլի է, պակտոպրիվատ ծիվի ու միս պիրով էպ չիմ պոպեպոտ է Հուսետտան, դիպլոմատի Հուսետի միզերուլի պրոդուկցիի սովերից ակարտուլոշի բզատվեպա, պակտոբրիվ ատ խոլաս դիդի էրթադերթի թուարը խոլաս դիդի բազարի արի Հուսետի, դա ադվիլատ մողեր գետ կապուլի հույնո, այսա գադիս իկտը միջովուլ է բիարին դա բորջով միայն ադրեպատ դա կապուլի հույնո ուպարդ, դա գադավեց խետ, դա Հուսի տուրիստ է,